koyunuz. Ինչ ու մենք Աբովյանով։ Մասը պատակարմ չի, ոչ բանան։ Հələ պատակով պատատվում ենք։ Միակ բանը որ ես ասեմ ինչ եմ խոստանում, երթը հայտարարված է երթ, անհնազանդության երթ չի։ Այսինքն ոչ մի ֆորս մաժորային իրավիճակի ստեղծում, ոչ մի երթևեկության կանոնների խախտում, ընդամենը մեր երթով, մեր ընթացքով գնում ենք։ Ներկայանում ենք, որ մենք չենք մոռացել, մենք տերենք մեր պահանջներին, շարունակում ենք դանդաղ, իհարկե կարեք։ Ուղղակի ուզում եմ շատ հանգիստ, հանդարտ մտնելորդում։ Անշուշտ։ Իրար հետ հասկանանք, բացի հանրապետության հրապարակից, որտեղով ուզում եք, ես էլի մեքենայով ձեր հետևից ընկնեմ, կամ միասին գնանք բրազիլիա հրապարակ, իրար հրաժեշտ ենք։ Խնդրին ինչու՞նը։ Խնդրում եմ ուղղակի պիկ ժամը, հանրապետության հրապարակ, նույնը Մաշտոցի համար էլ, նույնը Մաշտոցի։ Ինչ կլուչևոր նշանակություն ունի հանրապետության հրապարակը, երբ որ փորձնա ցույց տվել, երբ որ համերգներ ալինում չէ, որ փակում ենք ժամը 6-ից, այնա ծառայության բաժինը չի թողել, ես սխալ ասեմ, համերգների ժամանակ որ հանրապետության հրապարակը փակում ենք, կամ հարասակիչ միջոցառումը, ամբողջ մեծ կենտրոնը, մեծ շղթայով կենտրոնը պարալիզացվում է, խնդրում եմ ուղղակի, բացի հանրապետության հրապարակից, որտեղով ուզում եք միասին իջնենք։ Մենք պտույտ, հարգելով ձեզ, պտույտ չենք անում, դուք մեզ ուղեկցում եք, մենք ուղիղ անցնում ենք հրապարակով։ Շնորհակալություն։ Բայց 7 հասկես չեք անում։ Չէ, մենք 5-2 րոպե շարժվում ենք։ Վոլոսիպյանը չի լինում, ամեն ինչ ես խաղը անցնում է, էլի։ Պարոն Հակոբյան, ձեր մեկնաբանությունները այսօրվա բանակցություններից, ինչ է զրակացությունները։ Ես գալիս եմ եզրակացության ներդրություն, որ ամեն դեպքում ավտոտեսուչների հետ ավելի հեշտ է ընդհանուր եզր գտնել, քան ոստիկանների, մանավանդ իդեմս Սոսիպյանի, երբ որ ինքն է ստեղ լինում պատասխանատու, դա անհնար բան արդեն, ուրեմն անպայման պետք է լինեն սադիշ գործողությունները, բերման ենթարկվողներ, եւ ամենակարևորը օրենքի ոտնահարում, սահմանադրության յուրահատուկ մեկնաբանություն։ Ներողություն, ես հիմա ձեզ ցույց տամ։ Ես այս թղթերը պահում եմ ինձ միշտ մոտ, որտեղ գրած է, մեջ բերում սահմանադրությունից, ես ոպես քաղաքացի ինչ իրավունք ունեմ, եւ քաղաքացիական անհնազանդությունը մտնում է իմ իրավունքների մեջ։ Եթե ես ինչ-որ մի բան հետ համաձայն չեմ եւ դրա դեմ ուզում եմ պայքարեմ, ես իրավունք ունեմ լինեմ անհնազանդ։ Եվ ինչքան անհնազանդ, ամեն անգամ ստիպած ասում եմ Մոսիպյան, կարթա, եթե կարողա մոռացել ես սահմանադրության այս կետը, խնդրում եմ մի հատ վեր հիշի։ Ինքը վերցնում նայում ասում է դուք այստեղ բան եք անում, սա ձեր մեկնաբանությունն է, ասում եմ, պարոն Մոսիպյան, սա մեկնաբանություն չի, սա օրենքի տառն է, սա մեջբերում է, սա մեկնաբանություն չի, սա աստվածաշունչը չի, որ մենք մեկնաբանենք տարբեր ձևերով։ Ես վստահ եմ մի բան, որ չկա պայքար, հետևողական պայքար եւ գրագետ, որը չունենա իր արդյունքը։ Եվ ես վստահ եմ, որ հետևողականներին պայքարելով մենք ունենալու ենք որոշակի արդյունքներ։ Գուցե ոչ 100%-անոց, նախընտրենի կլներ 100%-անոց պահանջների բավարարում, բայց ամեն դեպքում տեղաշարժ պետք է լինի։ Դա է հուշում տրամաբանությունը։ Մեր ժողովուրդը ոնց որ ավելի շատ միշտ նա խնդրում է բլից հաղթանակներ, հա, ոչ երկարաշունչ պայքար, բայց հիմա որ ես նայում եմ, մարդկանց մոտ արդեն վերագնահատում կա, որ գուցե բլից հաղթանակները դրանք այդքան էլ իրական չեն մեր այսօրվա իրավիճակի մեջ, եւ դրանք եթե նույնիսկ կանել, ժամանակավոր բլույթ են կրում եւ ոչ խորքային։ Այսօր ժողովուրդը, ես ինչի՞ եմ ուրախ, որ ժողովուրդը կամաց-կամաց հարմարվում է մտքի հետ, որ պետք է երկարաշունչ պայքար մղել։ Այսպես է ձևավորում շարժումը։ Ընթացքում, կենթանի ռեժիմում։ Այս վարորդը միշտ երևի այս պահը չգիտեր, որ այնտեղ ինչ-որ բան է կախված։ Նո տեսա, որ այսքան մեքենա հավաքվել է իրար հետ, եւ դուք ինջելոս նակլետա կտա։ Բայց ինչի՞ չենք տա։ Եվ դու կարող եք ուղղակի մեքենաների որակական կազմին նայել, հա, ասենք կա ամենամատչելիս, միջև ամենաթանգարժեք մեքենաներ հավաքված, որ նույնիսկ այն խաղը, որ ընդվում էր, թե այդ բնի մեծ դժվարություն չլինի, այդ 5000 դրամը վճարել, բայց այդ մարդկանց մոտ հարց է առաջանում, ինչի՞ ես վճարեմ։ Չէ՞ որ դա այդ մի ընդհանրապես մի 5000 դրամ չի, ամսամես շատ այդպեսի 5000 դրամներ են լինում, որ կարող են ուղղակի չլինել, որտեղ միջ այդ չկային։ Տղեկ, այն ի՞նչ անդե։ Լավ, արտաշնա։ Լավ, արտաշնա, ասում եմ։
Դաշը սիրում է ասում իսանը։ Ես կարծում եմ ես երթը նրանով էր հատկանշական, որ ինչ բարեր եմ ասում, լավ, նրանով ապացուցեցինք, որ մենք այստեղ չենք եկել օրենք խախտելու, ինչ-որ մեկի ճանապարհը փակելու, միջև այսօր բոլոր երթերն էլ խթանվել են, չեն խթանվել, այլ խաթարվել են ճանապարհային ոստիկանության շնորհիվ, իրենք էին փակում ճանապարհը, այսօր որոշեցին, որ իրենք չեն մասնակցում ակցիային, թողեցին մենք անցկացեցինք ակցիան, ակցիան անցավ շատ քաղաքակիր ձևով։ Մարդիկ ծանր վիճակի մեջ են, հայտարարել են համանելու, ի վերջո ձեզ սիրած Ռուսաստանում մեր կառավարիչների 6 ամիսը մեկ հայտարարվում է համանելումը, ի վերջո մարդիկ, որոնք ի վիճակի չեն, դուքանք վճարել, նրանց չեն տանում գիլյոտինի տակ, նա չեն ասում գնա տունդ վարկդի մեր պարտքերը փակի, եւ այստեղ ոչ մի մեծ խնդիր չկա, իսկ եթե ոստիկանությունն է պատասխանում մեզ, որ ինքը նպատակը հարմար չի գտնում համաներում անցկացնել, այստեղ ես սկսում եմ մտածել, որ ոստիկանությունը շահագրգիռ կողմ է տուգանքների չափերի եւ տուգանվածների մասով։